մահացել է Վլադիմիր Ժիրինովսկին։ Մոսկովյան հիվանդանոցում մահացել է Ռուսաստանի լիբերալ-դեմոկրատական կուսակցության առաջնորդ Վլադիմիր Ժիրինովսկին։ Այս մասին հաղորդում են ռուսական լրատվամիջոցները։ Վլադիմիր Վոլֆովիչ Ժիրինովսկի, Ռուսաստանի լիբերալ-դեմոկրատական կուսակցության հիմնադիր և նախագահ, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում անդամ, 5 անգամ մասնակցել է Ռուսաստանի նախագահի ընտրություններին։ Ժիրինովսկին 75 տարեկան էր, նշենք, որ նա վարակված էր կորոնավիրուսով։ Նյութի աղբյուր Slim AM.